Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, նորից այսօր ուզում եմ խոսեմ ընտրությունների համար, վաղը հոկտեմբերի 31-ն է, վաղաժամ ընտրությունները սկսվում է վաղվանից։ Այս ընտրություններով երևի կվիճակվի Ամերիկայի կյանքը, արդյոք Ամերիկան կյանք ունի, թե չէ, արդյոք Ամերիկայի կյանքը երկարում է, թե չէ, թե միջազգայնականները պետքա գան և սոշիալիզմը, կոմունիզմը պետքա գա Ամերիկա և այն ինչ որ կատարվեց Ռուսաստանում, Սովետական Միությունում պիտի կատարվի այստեղ, թե մենք պիտի հաղթենք և Ամերիկայի կյանքը պետքա երկարի։ Սա հասկանալով շատ քրիստոնյաներ այսօր եկեղեցիներում ընտրում են Թրամփին և շատ այսպես կոչված քրիստոնյա կոչվածներ, թեպետ իրենց բացատրում ես, ինչ ձևի բացատրում ես, որ ռեսպուբլիկականները այսօր կանգնած են քրիստոնյաների եկեղեցու կողքին և եկեղեցու ամենամեծ բարեկամը այսօր Թրամփն է, իսկ շատ քրիստոնյաներ էլ կան, որ ինչ ձև ոնց ուզում ես բացատրի, մեկը չեն հասկանում, որտեղ իրանց միտքը ուղեղը փակ է, սիրտները կարծրացած, դարձյալ որոշել են, որ պետքա գնան ընտրեն Ջո Բայդենին։ Նորից եմ ասում, Քամալա Հարիսը, որ Ջո Բայդենի վայս պրեզիդենտի թեկնածուն է, համաձայն է և ինքը այն սենատորներից է և իրանց պարտիան, իրանց կուսակցությունը այն կուսակցությունն է, որ քվեարկել է 9 ամսական երեխայի աբորշնի օգտին։ Գիտեք, Հիսուսն ասում է, ով որ գիտի բարին ու չի անի, նրա համար դա մեղք է։ Ասում է, երբ որ ինքը գա իր արքայությունով և նստի ու դատի ամբողջ աշխարհը, ոչխարներին իր աջ կողմը պիտի դասի, այծերին ձախ կողմը։ Տեսեք, ոչխարը համարվում է մաքուր կենդանի։ Եվ նրանց պիտի ասի, կոնկրետ ասած, եկեք իմ հոր օրհնյալներ, որ գիտեիք բարին ու անում էիք, ժառանգեցեք աշխարհի սկզբից ձեզ համար պատրաստված արքայությունը։ Իսկ այծերին, այսպես կոչված կազիոլներին, պիտի դասի իր ձախին և պիտի ասի, անիծյալներ գնացեք ինձնից դեպի դժոխք, որ պատրաստված է սատանայի և իր ծառաների համար, որ գիտեիք բարին ու չէիք անում, դուք անիծված եք, գնացեք դեպի դժոխք, պիտի այդպես ասի։ Այնպես մի քիչ երկար է ասում Աստվածաշնչի մեջ, ուղղակի չեմ ուզում այդպես երկարացնեմ, կոնկրետ եմ ասում, որ ով որ գիտի բարին ու չի անում, դրա համար մեղք է, իսկ այս ընտրությունները մարդ գիտի, որ բարին որն է, որ կողմն է Աստծո կողմը ու չի անում, դարձյալ պիտի գնա ու Ջո Բայդեն ընտրի, այն դեպքում, երբ որ մեր հայ ժողովրդի համար վճռական է սա, որովհետև Ջո Բայդենը պատկանում է թուրքերին, ինքը թուրքերի փափտն է։ Եվ իր ժամանակ Օբաման թուրքերի ամենամեծ բարեկամն է եղել։ Ուղղակի պետք է մենք լավ հասկանանք, թե որ կողմն ենք մենք։ Այսօր մարդիկ կան եկեղեցում, մարդուն ասում ես աղոթի, եկեք աղոթենք Թրամփի համար, տալիս ես իրան, ասում ես մի հատ դու աղոթի, նո, ասում ես ես չեմ աղոթի։ Ինչ է սա նշանակում։ Ինչ է նշանակում։ Նշանակում է այն, որ մարդիկ կան, որ իրանք իբր թե հավատացյալ են, փրկված են, բայց ոչ փրկված չեն, և այսօր կուրորեն էթում են ու ընտրում են դեմոկրատներին, ում են նրանք ծառայում։ Նրանք ծառայում են սատանային, և եթե մեկը ծառայում է սատանային, ինքը սատանայի որդի է, Աստծո որդի չի։ Ճիշտ է, անունով կոչվում է, ընդունել է, բայց գործերով ինքը սատանային է ծառայում։ Եվ Հիսուսն ասում է, և երբ որ ես գամ, մեռելների հարություն պիտի լինի, ովքեր որ բարի գործեր են արել կյանքի հարության համար, իսկ ովքեր չար գործեր են արել դատապարտության հարության համար և կրակի դադաստանի համար։
Ես օրինակ սենց եմ նայում, այսօրվա դրությամբ սա ամենակարևոր գործն է, որ մարդ պետք է անի, գործ։ Մարդիկ ասում են գործով չի փրկությունը։ Այո, ես էլ գիտեմ, որ գործով չի փրկությունը, այլ շնորհքով է, բայց հավատքը առանց գործերի մեռած է։ Գալիս է մի պահ, որ դու գործովդ պետք է ապացուցես, թե դու ում կողմն ես, Աստծո թե սատանայի։ Գործով պետք է ապացուցես, եւ պատերազմի ժամանակ, երբ որ դու կռվում ես խոսքի Հայաստանի կողմից, բայց ընտրում ես թշնամու որնա թշնամուն օգուտ, դու այդտեղ պետական դավաճան ես եւ քեզի մահապատիժ է հասնում պատերազմի օրենքներով։ Հիմա մեր ամենամեծ պատերազմն է։ Այս մի քանի օր է մնաց։ Արդյոք մենք պիտի հաղթենք, թե չէ։ Ու Ամերիկան հիմա այսօր այնպիսի վիճակում է, որ մեր հաղթանակից է կախված Ամերիկայի կյանքը։ Կոմունիստները, այսինքն դեմոկրատները, այնպես են արդեն տրամադրվել, որ ինչ էլ լինի, մեկը իրանք չեն հանձնվելու, եթե Թրամփը հաղթեց, իրանք քաղաքացիական պատերազմ են սկսելու։ Եվ ավիրելու են Ամերիկան։ Նաև ուզում եմ զգուշացնել Հայաստանին նույնպես, որ մինչև ամսի 3-ը, 4-ը մի բան արեցիք, եթե Ամերիկան ձեզի օգնեց, եթե չէ, Ամերիկայի գլուխը խառն է լինելու։ Ավելի խառը կարող է լինի ու էլ ինքը չկարողանա ոչ մի բանով ձեզ օգնել։ Ամերիկայի ճակատագիրն է որոշում այս մի քանի օրվա մեջ։ Ու հավանական է, ես համոզված եմ, որ Թրամփը հաղթելու է եւ ինքը կկարողանա ուղղակի տապալել դրանց հեղափոխությունը, դեմոկրատների հեղափոխությունը, եւ թերևս մի 4 տարի էլ նորմալ կյանք ունենանք։ Իսկ եթե ոչ, Ամերիկայի կյանքը կախված է բալանսից։ Շատ վտանգավոր օրերում ենք ապրում։ Եվ այս պետական դավաճան կոչվածներին, որ այսօր արդեն որոշել են, որ պետքա դեմոկրատներին ընտրեն, Աստծո թշնամիներն են դրանք, եւ դրանք այնքան անզիղջ, անպատկառ, սատանայի ծնունդներ են, որ մարդ ոնց որ ասած ծամում դնում է բերանները, էլի չեն հասկանում։ Փոխանակ զղջան, հասկանան ու ապաշխարեն, հելնում են ավել պակաս սկսում են հաչալ շանպես, այսինքն չէ, շունը ափսոս է, շունը լավ կենդանի է։ Ուղղակի ֆշացնել օծի պես եւ իրանց թույնը սփռել։ Ուղղակի ստեղ կա երկու բան. good news and the bad news։ Բարի լուր եւ վատ լուր։ Բարի լուրը այնա, որ սկզբից վատն ասեմ, վատ լուրը այնա, որ դուք չեք ապաշխարում ու չեք հասկանում, ձեր միտքը կուրացած է եւ այդպես սատանայի որդի էլ մնում եք, բայց լավ լուրը այնա, որ դեռ կյանք ունեք, ժամանակ ունեք, կարաք դարձի գաք, կարաք զղջակ ու ապաշխարեք, հասկանաք, որ կոմունիզմը եւ սոցիալիզմը, լիբերալիզմը, որ դեմոկրատների պլատֆորմն է, որը սատանայիցն է, որ դրանց նախահայրն է Լենինը, Մարքսը, Էնգելսը։ Մարքսիզմը ու լենինիզմը մեծ կոտորածների պատճառ են դարել։ Իրանց նպատակը եղել է բարին իբր թե, բայց ոչ։ Իբր թե բարի է էտի, որ աղքատին պետք է անպայման 10 հարուստից վերցնելով, այսինքն գողանալով հարուստից եւ 10 աղքատին, եւ աղքատը այդպես աղքատ էլ կմնա եւ աղքատ էլ կմեռնի։ Բայց միակ աշխատող սիստեմը էդի կապիտալիզմն է, ոչ թե սոցիալիզմը։ Կապիտալիզմը, free market, ազատ շուկա։ Եվ ով որ ծույլ չի թող աշխատի եւ ապրի, անգամ Աստծո խոսքն է ասում, ով չի աշխատում, թող չուտի էլ։ Իսկ սրանք չաշխատած բամերին, ծույլերին ուզում են անպայման որ կերակրեն, տան առատորեն, դրա համար էլ այսօր բամերով լեցված է այս երկիրը։ Փոխանակ ասում է ձկնորսին ձուկ որսալու կարդ տաս, ոչ թե, այսինքն ձկնորսին չէ, ասում է ձուկ որսալ սովորեցրու, ոչ թե ամեն օր ձուկ տուր։ Հիմա այս դեմոկրատները
ուզում են, որ պետությունը նորից պարտքեր հավաքի, տաքսաները բարձրացնի եւ այդ փողը տան աղքատներին, որ աղքատները իրանց ընտրեն, իրանք դառնան իշխանություն եւ այսօր որ նահանգները, որ դեմոկրատներն են իշխում, այդ նահանգները ահավոր վիճակը, ահավոր բանկրոպսի եզրին են կանգնած։ Իսկ որ նահանգները, որ ռեսպուբլիկականներն են, նրանք պահպանողական ժողովուրդ են, նրանք ասում են պետք է աշխատես նոր ուտես։ Իսկ նրանք ասում են, չէ, սովածին պիտի տաս։ Սովածին տուր, բայց ոչ թե ամբողջ կյանքը։ Մի քանի ժամանակ տուր եւ առաջարկիր աշխատանք։ Եթե չի աշխատում, էլ մի տուր։ Սոված կմնա, կգնա կաշխատի։ Իսկ հիմա Հայաստանում, դառնանք Հայաստանին, Հայաստանում էլ այդպես է սոցիալիզմը։ Եվ Հայաստանը հիմա ինչ վիճակի մեջ է։ Ես այն օրը մի մարդու եմ լսում, որ ասում է ինձ համար կարևոր չի թե ով է ղեկավարությունում, ով է կառավարության մեջ։ 30 տարի աղոթում էիք, էլի կարևոր չէր։ Ոնց աշխատեց էցի։ Շատ վատ եղավ։ Անգլերեն խոսք ասում է how does it work for you։ Շատ վատ։ Մենակ աղոթում էիք 30 տարի, ու սպասում եք, թե Աստված ողորմություն պետք է անի, ինչ եղավ։ Էլի այդ թալանչիները կերան եւ ինչ թողեցին այս խեղճին, որ եկել է հիմա էլ չի վարա մնացել, չի իմանում ոնց անի։ Թալանված պետություն, թալանված բյուջե, հիմա էս էլ այնքան թույլ է, որ չի կարողանում գոնե դրանց հարցերը լուծի եւ կուլակաթափանի փողերը հետ բերի, որ զինի երկիրը։ Էս էլ իրա տեղին էսև թույլ մարդ է։ Եվ դուք հիմա մտածում եք, թե մյուս կառավարությունը ոնց պիտի լինի։ Ձեր համար կապ չունի, թե ով պիտի լինի։ Էս ինչ տրամաբանություն է։ Եթե այդպես ընտրություններին չմասնակցեք, ինչ որ մեկը նորից կնշանակվի վերևից կամ Մոսկվայից կամ էլ Սորոսից, այն ժամանակ ինչ պետք է անեք։ Դուք պետք է ընտրեք։ Մարդուն տրված է երկու բան էս կյանքում։ Աղոթել եւ ընտրել։ Եթե աղոթես ու չընտրես, քո աղոթքդ հեչ նշանակություն չունի, հեչ օգուտ չունի։ Եթե ասես գնա հագեցի, տակացի, կշտացի ու բան չտաս, օգուտ չի։ Հավատքը առանց գործերի մեռած է։ Հայաստանում էլ սովորեք Ամերիկայից եւ այստեղի հավատացյալներից, ճիշտ հավատացյալներից, քրիստոնյաներից, որ գնաք անպայման ընտրեք եւ այս պատերազմը հաղթեք։ Եվ ապագայում Հայաստանի համար ընտրեք այնպիսի կառավարիչներ, որ Հայաստանի համար հոգ տանեն եւ ուժեղ լինեն։ Անուններ չեմ ուզում տամ, երևի այսպես որ շարունակվեց ապագայում կտամ անուններ, թե ում պետք է ընտրեք, որովհետեւ հիմիկվա վիճակով նայում եմ այսօրվա դրությամբ 14 կուսակցություն միաբանվել են եւ երևաց, որ այդ 14 կուսակցությունները ժողովրդի դեմն են։ Այնտեղ մնաց մի քանի հոգի, մի քանի կուսակցություն, չգիտեմ մի քանի կուսակցություն, թե մի կուսակցություն ընդամենը, եւ մի հատ մեծ խմբակցություն, ժողովրդական ազգային բևեռը։ Մնաց այդ ամբողջ պետության ազգի թշնամիներն ու դավաճանները հավաքվեցին մի կողմի վրա եւ այս մի խումբը մի կողմի վրա։ Ժողովուրդ պետք է միաբանվեք այդ ազգասեր, հայրենասեր մարդկանց կողքը եւ ընտրեք դրանց մեջից ապագա ձեզի համար առաջնորդներ։ Եվ էլ մի ասեք, թե ինձ համար մեկա թե ով կլինի, ով էլ գա մեկա նույն բանն անելու։ Չէ, այտենց չի։ Օբաման ուրիշ բան արեց։ Վերացրեց այն օրենքները, որ Աստծուց էր դրված։ Մի հատ այդպիսի նկար կար, ասում էր Հիսուսի հետ հանդիպել է, ասում է. «Էս ինչ արեց Թրամփը։ Սաղ իմ դրած օրենքներս չեղյալ հայտարարեց», ասում է, հա, դրա համար ասում է, ես իրան ուղարկեցի, որովհետև դու իմ դրած օրենքներն էիր չեղյալ հայտարարել։ Դրա համար ես Թրամփին ուղարկեցի, որպեսզի քո դրած օրենքները չեղյալ հայտարարի եւ իմ դրած օրենքները նորից հետ դնի իր տեղը։ Ժողովուրդ, խնդրում եմ, դարձի եկեք, մի խստացրեք ձեր սրտերը եւ գնացեք այս կրիտիկական ժամանակը օգտագործեք, ընտրեք Թրամփին, որպեսզի Ամերիկայի կյանքը մի քիչ երկարի։ Թե չէ Բայդենով Ամերիկայի կործանումն է գալու
եւ միջազգայնականների ներխուժումը հենց այդ բանից իմացեք, որ միջազգայնականները եւ ամբողջ մեդիան, ամբողջ դժողքը դուրս է եկել Թրամփի դեմ, որովհետեւ ինքը արգելք է հանդիսանում, որպեսի գազանի դրոշմը գա, այդ չիփերը գա։ Արդեն դեկտեմբերից, հունվարից մյուս տարվա Եվրոպան եւ ամբողջ աշխարհը որոշել են, որ currency market-ի reset պետք է արվի, այսինքն փողի reset պետք է արվի, փողը պետք է դառնա digital, այսինքն չիփային, թուղթ փողը եւ ոսկի փողը ուզում են արանքից հանել, որին դեմ է Թրամփը։ Դրա համար ամբողջ դժողքը դուրս է եկել Թրամփի դեմ։ Եթե մենք ուզում ենք, որ Ամերիկայի կյանքը մի քիչ գոնե երկարի, այս 4 տարին էլ երկարի, պետք է անպայման գնանք եւ ընտրենք Թրամփին։ Իսկ ովքեր որ չեն ընտրում, գիտակցաբար հանցագործություն են անում, դավաճանություն են անում, դավաճանություն Աստծո եւ ընտանիքների հանդեպ։ Այսօրվա դրությամբ Բայդենը եւ իր անձնակազմը համաձայնա այն բանին, որ երեխան դպրոցական երեխան ինքը որոշի, թե ինչ սեռ է ուզում լինի։ Եթե ուզում է սեռը փոխի, կարա գնա առանց ծնողին տեղյակ պահելու, իր սեռը փոխի, սրսկվի այդ դեղերը, հորմոնները եւ հետո էլ սեռը փոխվի։ Սա սատանայի ուղին է, որ դեմոկրատների պլատֆորմն է եւ այդ մարդիկ այսքանը իմանալով հանդերձ պետքա գնան դրան ընտրեն։ Ես դրանց կասեմ, որ դուք դավաճաններ, թշնամիներ եք եւ Աստծո թշնամիներն եք։ Եվ եթե Աստծո թշնամիներ եք, սատանայի որդիներ եք եւ դժողքի ծնունդ եք։ Ձեզի այլ բան չի սպասվելու, եթե ոչ դժողքի կրակը։ Իսկ եթե մեռնելուց նոր ապաշխարես, հա, լավ է էլի։ Երգիրը պղծես, ապականես Աստծուն դավաճանություն անես, թշնամություն անես, հետո էլ մեռնելուց հա տերների զղջում եմ։ Դու եթե իմանալով այսօր այս ամենը եւ պիտի գնաս դեմոկրատ ընտրես, նմաններին գիտես ինչ կա, ասում է, ով որ գողին տեսավ եւ նրա հետ միաբանվեցավ, ինքը գող է։ Ես կասեի նաեւ ով որ պոռնիկին տեսավ եւ իր հետ միաբանվեցավ, ինքը պոռնիկ է։ Նմանապես եւ մյուս բաները, հիմա այսօր դեմոկրատական պարտիան բարոյական օրենքներից զուրկ պարտիա է։ Բարոյական օրենքներից զուրկ, էդի չգիտեմ, այսօրվա երիտասարդները Ամերիկայում գիտեն թե ինչ է նշանակում, եթե չգիտեք, գնացեք ձեր ծնողներին հարցրեք, ովքեր որ Հայաստանում են ծնված, նրանք կասեն ձեզ, ես ուզում եմ լինել 18 մինուս, ոչ թե 18 պլաս, որպեսզի բոլորը կարողանան լսել։ Եվ նրանք ովքեր որ այսօր բարոյական օրենքներից զուրկ մարդկանց են ընտրելու, նրանք էլ են բարոյական օրենքներից զուրկ։ Եվ դրանց մասին ասում ովքեր, եթե եղբայր կոչված մեկը լինի ագա, ստախոս, պոռնիկ, շնացող, ամբարտավան եւ դրանց նման պիղծ մարդկանց հետ ասում հաց չուտես, բարև չտաս, ասում եթե դու դրանց ասես բարև, դրանց չար գործերին մասնակից կլինես։ Դրանց շարքը կարելի է համալրել այս դեմոկրատական պարտիան։ Եվ ովքեր որ դրանց ընտրեն, դրանցիցնեն, ուրեմն ինչ ասում ասո խոսքը, դրանց ասում բարև մի տուր, որ դրանց չար գործերին մասնակից չլինես։ Մի քիչ շատ երկարացրեցի, բայց շատ կարևոր է, չգիտեմ սրանից հետո կխոսամ թե չէ, ես ընդհանրապես չեմ սիրում խոսալ, բայց ուղղակի ներսիցս ինձ ոնց որ ստիպի, որ պետք է հելնես, հանդիմանես ու շատ կտրուկ ու խիստ պետք է ասես։ Իմ մեջը տենց է դրված, ես տենց եմ անում, եթե մեկն էլ կհելնի ու կվայրահաչի, էլի ավել պակաս բաներ կգրի, նորից կառհամարեմ։ Ես իմ ասացի համար եմ պատասխանատու, դուք էլ ձեր ասացի համար։ Մարդ իր խոսքերով արդարանալու է եւ իր խոսքերով պիտի դատապարտվի։ Դե, կտեսնենք նոյեմբերի 4-ին։ Հույսով եմ, որ հաղթելու ենք, հավատում եմ, որ հաղթելու ենք։ Նաեւ հավատում եմ, որ Հայաստանում էլ ժողովուրդը պետք է որոշում կայացնի սրանից հետո իրանց ընտրություններին գնան եւ իրանց ուզած մարդը, Աստծո ուզած մարդը ընտրեն, որ հետո էլ չասեն, որ մի բան իրանց ուզածով չանի, ասեն ես չեմ արել, ես պատասխանատու չեմ, չէ, մի թողեք, որ ուրիշը ձեր կյանքի հարցերը լուծի, դուք ինքներդ լուծեք ձեր կյանքի հարցերը, այսքանը, շնորհակալություն, մնաք խաղաղությամբ։